Հունվարի 21-ին Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի և Տավուշի մարզերում մեկնարկեց պարեկային նոր ստորաբաժանումների ծառայությունը։ Արագածոտնի մարզի պարեկների ծառայության մեկնարկին նվիրված միջոցառումը տեղի ունեցավ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Արագածոտնի մարզային վարչությունում։ Միջոցառմանը մասնակցում էին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, ոստիկանության պետ Արամ Հովանիսյանը, Ներքին գործերի նախարարի տեղակալներ Արփինե Սարգսյանը, Դավիթ Համբարյանը, Փրկարար ծառայության պետ Կամո Ցուցուլյանը, օրենսդիր և գործադիր իշխանությունների ներկայացուցիչներ, Հայաստանում հավատարմագրված դիվանագետներ, մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, իրավապահ կառույցների մարզային ստորաբաժանումների ղեկավարներ և այլ պաշտոնատար անձինք։ Բարեկային ծառայության օպերատիվ կառավարման կենտրոնի և մարզային վարչության անձնակազմը շարված են։ Ոստիկանության գնդապետ Ումրշացյան։ Բարեկային ոստիկանության նորակոչ ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Ողջույն, պարոն վարչապետ։ Հունվարի 19-ին տեղի ունեցած ողբերգության հետևանքով զոհվել են զինծառայողներ, զոհվել են Հայաստանի Հանրապետության զավակները, զոհվել են մեր զավակները, մեր սիրասունները։ Նախ մեկ րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը։ Երբ որ մենք խոսել ենք Հայաստանի Հանրապետությունում բարեկային ոստիկանության հիմնադրման մասին, սկզբունքային կարևոր նշանակություն է եղել, որ բարեկային ոստիկանությունում ամեն ինչ պետք է լինի նոր, սկսած ավտոմեքենաներից, հագուստից, բայց ամենակարևորը մտածողությունը։ Մենք պետք է բարեկային ոստիկանության և ընդհանրապես ամեն նոր կառույցի հետ բերենք նոր մտածողություն։ Մենք այսպես ենք վարվում կրթության ոլորտում, մենք այսպես ենք վարվում իրավակարգի ոլորտում, մենք այսպես ենք վարվում զինված ուժերի ոլորտում, և սա չափազանց կարևոր մոտեցում է։ Եվ ես ուզում եմ, որ մենք այս տրամաբանությամբ առաջնորդվենք մեր հետագա ամեն քայլը պլանավորելիս և իրագործելիս։ Ուզում եմ ընդգծել, որ հիմա արդեն ակնհայտ է, որ մեզ համար կարևորագույն նշանակություն ունեցող ոստիկանության, Փրկարար ծառայության, Ներքին գործերի համակարգի վերնագրի ներքո իրականացնող բարեփոխումները ընթանում են շատ հաջող, և մենք պետք է վճռականորեն ավելի որակյալ դարձնենք այս բարեփոխումները, խստորեն հետևել իրավակարգին, օրենքին, և միևնույն ժամանակ խստորեն հետևել մարդու իրավունքների պաշտպանությանը, նրանց արժանապատվության պաշտպանությանը, նրանց արժանապատվության հարգմանը, և ամեն քայլափոխի լավություն անել մարդկանց այն տրամաբանությամբ, որ կարգազանցին կարգի հրավիրելը, օրինազանցի նկատմամբ համապատասխան օրինական պատիժ և պատժամիջոց կիրառելը, ընդհոպ ուժային գործողություն կիրառելը լավություն է մարդուն, անհատին, քաղաքացուն, հարությանը, պետությանը։ Եվ այս ուղերձով եմ ես ձեզ այսօր ճանապարհում ծառայության։ Հաջողություն եմ մաղթում բոլորիս, շնորհակալություն։ Ելույթ ունեցավ նաև Ներքին գործերի նախարարը Վահե Ղազարյանը, նշեց, որ արդեն ազդարարված է ոստիկանության բարեփոխումների ծրագրի հերթական փուլի մեկնարկը, այն կոչված է նորովի կազմակերպելու իրավապահ գործնեությունը արդեն Արագածոտնի մարզում։ Ներքին գործերի նախարարն ընդգծեց, որ ոստիկանությունը պետք է լինի արդիական, առավելագույնս արագ և արդյունավետ արձագանքի բոլոր իրավիճակներին, քաղաքացիներին պետք է ներկայանա նոր կերպարով, լինի բարևարք, պրոֆեսիոնալ և հանրությանը ազնվիրաբար ծառայող։ Վահե Ղազարյանը շնորհակալություն հայտնեց կառավարությանը, միջազգային գործընկերներին և հանրությանը պարեկային ծառայության կայացման և զարգացման գործում օժանդակության ու աջակցության համար։
Այնուհետև Նիկոլ Փաշինյանն ու Վահե Ղազարյանը զրուցեցին պարեկների հետ, ծանոթացան պարեկային մեքենաների տեխնիկական հագեցվածությանն ու հնարավորություններին, ինչպես եւ եղան պարեկային ծառայության Արագածոտնի մարզի ստորաբաժանման օպերատիվ կառավարման կենտրոնում, ծանոթացան նորաստեղծ կենտրոնի աշխատանքին։ Հաջորդ միջոցառումն անցկացվեց Հրազդանում, քաղաքի սահմանադրության հրապարակում ծառայության մեկնարկից առաջ շարվել էին պարեկային ծառայության կոտայքի մարզը սպասարկող ստորաբաժանման ոստիկանները։ Այստեղ ևս ներկաները մեկ րոպե լրությամբ հարգեցին Գեղարքունիքի մարզում տեղի ունեցած հրդեհի հետևանքով զոհված զինծառայողների հիշատակը, այնուհետև վարչապետ Փաշինյանը հանդես եկավ ելույթով։ Հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետությունում պարեկային ոստիկանության ներդրման այժմ արդեն անշրջելի այս գործընթացի համար ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ներդրում են ունեցել այս գործում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր միջազգային գործընկերներին, ովքեր այս ընթացքում աջակցել են գործընթացին և քաջալերել են այն։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Պարեկային ոստիկանությունում ծառայության անցած կանանց, որովհետև նրանք ահա այդ նոր ստանդարտի եւ այդ նոր մտածողության ներդրողներն են։ Ես ուզում եմ հատկապես շնորհակալություն հայտնել նրանց ընտանիքների անդամներին, նրանց միջավայրին, շրջապատին, որ քաջալերել են գնալ եւ չվախենալ խեղ հայացքներից, խեղ կարծիքներից, տարակուսանքներից։ Եվ մենք պետք է շարունակաբար պարեկային ոստիկանությունում, ընդհանրապես ոստիկանությունում, բանակում, պետական ծառայությունում, տնտեսական կյանքում, հանրային քաղաքական կյանքում ավելի ու ավելի մեծացնենք կանանց ներգրավվածությունը։ Հարգելի ներկաներ, հարգելի պարեկներ, ձեզ բոլորին մաղթում եմ բարի ծառայություն հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն ազատության և օրինականության, հանուն ժողովրդավարության և օրենքի առաջ բոլորի հավասարության, բարի երդ և բարի ծառայություն։ Ներքին գործերի նախարարը համոզմունք հայտնեց, որ Կոտայքի մարզի պարեկները լիարժեք կկատարեն առաջադրված բոլոր խնդիրները և կապահովեն որակական նոր նշաձող, որն անընդհատ կթարմացվի ծառայության արդյունավետ գործունեությամբ։ Պաշտոնատար անձինք Հրազդանից մեկնեցին Սևան պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզը սպասարկող ստորաբաժանման ծառայության մեկնարկը տալու։ Հնչեց Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը, ապա ներկաները մեկ րոպե լրությամբ հարգանքի տուրք մատուցեցին հրդեհի հետևանքով զոհված զինծառայողների հիշատակին։ Այսօր ծառայության անցնող մեր պարեկային ոստիկաններին հաջողություն եմ մաղթում և ուզում եմ հավատալ, որ նրանց գործունեության ընթացքում օրինականության մակարդակը և որակը նաև Գեղարքունիքի մարզում կփոխվի։ Շատ կարևոր է ընդգծել, որ 2022 թվականին մենք ճանապարհատրանսպորտային պատահարների թվականակի, զոհերի և վիրավորների թվականակի շոշափելի նվազում ենք ունեցել ոչ միայն 2021, այլ նաև 2019 թվականի հետ համեմատ։ 2020 թվականը մենք վիճակագրության համար համեմատության մեջ չենք դնում, որովհետև մի քանի ամիս երթևեկություն ընդհանրապես չի եղել նորմալ, այսինքն լոկդաուն է եղել COVID-ի պատճառով, և մենք սա կապում ենք նաև այն բարեփոխումների հետ, որ իրականացնում ենք ոստիկանությունում։ Ներքին գործերի նախարարությունն է ստեղծվել, և նաև 4 մարզերում պարեկային ոստիկանության գործարկմամբ մենք հույս ունենք, որ այս ցուցանիշը, չնայած ավտոմեքենաների երթևեկության մասնակիցների թիվը շատ մեծ տեմպերով աճել է և աճում է, իհեճուկս դրա հույս ունենք, որ ձեր ծառայության շնորհիվ զոհերի, վիրավորների, ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը կնվազի։ Եվ ես ուզում եմ, որ պարեկային ոստիկանությունը և ընդհանրապես մեր ոստիկանությունը քաղաքացու հետ համագործակցության շատ ուժեղ և լուրջ ավանդույթ ձևավորի, որովհետև մենք բոլորս պիտի ելնենք այն իրողությունից, որ այն ինչ անում է ոստիկանությունը, այն ինչ անում է պարեկային ոստիկանությունը, հանուն քաղաքացու է, հանուն պետության է, հանուն իրավունքի է։ Կրկին անգամ հաջողություն եմ մաղթում բոլորիս
եւ բարի ծառայություն եմ մաղթում բոլորին։ Բարեկային ծառայությունն արդեն տևական ժամանակ գործում է մայրաքաղաքում ու մարզերում, բայց յուրաքանչյուր տարածաշրջան իր առանձնահատկություններն ունի, քաղաքացիների հետ աշխատելու իր նրբությունները, հասարակական կարգի ապահովման յուրահատկությունները։ Իր խոսքն այսպես սկսեց ներքին գործերի նախարարը, ընդգծելով, որ Գեղարքունիքի մարզը հանրապետության կարևոր զբոսաշրջային գոտիներից է, ինչը ենթադրում է ամենօրյա աշխատանք ոչ միայն մեր քաղաքացիների, այլև զբոսաշրջիկների հետ։ Վահե Ղազարյանը համոզմունք հայտնեց, որ Գեղարքունիքի բարեկային ստիկանությունը լիարժեք կկատարի առաջադրված բոլոր խնդիրները, ավելելով, որ առաջիկայում Գեղարքունիքի մարզում կներդրվի նաև ջրային պարեկային ծառայությունը, որը նոր ասելիք կունենա Սևանալճի անվտանգության ապահովման գործում, ամփոփեց ներքին գործերի նախարարը։ Վերջին միջոցառում Նիջևանում էր պարեկային ծառայության Տավուշի մարզը սպասարկող ստորաբաժանման ծառայության մեկնարկի արթիվ։ Վարչապետ Փաշինյանի ելույթից առաջ ներկաները մեկ ռոպելերության հարգանքի տուրք մատուցեցին հրդեհի հետևանքով զոհված զինծառայողների հիշատակին։ Հարգելի ներկաներ, պիտի համոզմունք հայտնեմ, որ այս ծառայության մուտքով, ինչպես Տավուշի, այնպես էլ մյուս մարզերում իրավակարգի, քաղաքացի պետություն, քաղաքացի ոստիկան հարաբերությունների նոր մակարդակ ենք ունենալու։ Եվ ուզում եմ մաղթել եւ ցանկանալ եւ հանձնարարել եւ հրամայել, որ ձեր ձեռքը կաշարկի չկպչի։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ կոռուպցիան ավերում է երկիրը։ Կոռուպցիան երկիրը զրկում է ապագայից, եւ դուք սա պետք է իմանաք։ Ուզում եմ այսօր ձեզ հաջողություն մաղթել։ Ուզում եմ հաջողություն մաղթել ոստիկանությանը, ոստիկանության հետ առնչվող քաղաքացիների, եւ մեզ պետք է հարաբերությունների նոր որակ, փոխադարձ հարգանքի, միմյանց արժանապատվությունը հարգելու, բայց նաեւ օրերքի անառարկելիությունը կյանքի կոչելու ճանապարհով։ Բարի ծառայություն եւ բարի երթ։ Ելույթ ունեցավ նաեւ ներքին գործերի նախարարը Վահե Ղազարյանը, փաստեց, որ պարեկային ծառայության արդեն Տավուշի մարզում մեկնարկելը թույլ է տալիս արձանագրել, որ հետևողականորեն իրագործվում են նոր ոստիկանություն ձևավորելու տեսլականը, ինչը հարիր է այն ժողովրդավարական մակարդակին, որն այսօր արձանագրում է Հայաստանի Հանրապետությունը։ Վահե Ղազարյանը ներկաներին հիշեցրեց, որ ինչպես մայրաքաղաքի եւ մյուս մարզերի դեպքում, այնպես էլ Տավուշի մարզի պարեկային ոստիկանության ծառայողներն անցել են հնգամսյա ուսուցում, որի պրակտիկ հատվածի վրա կատարված շեշտադրումը թույլ է տալիս վստահ ասել, որ Տավուշի պարեկները կկարողանան լիարժեքորեն և պատշաճ ծառայել իրավակարգին և օրենքին, կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Խոսքը եզրափակեց Վահե Ղազարյանը։ Այնուհետև վարչապետ Փաշինյանն ու ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը ծանոթացան պարեկային մեքենաների տեխնիկական հագեցվածությանն ու հնարավորություններին, ինչից հետո Տավուշի պարեկները ևս անցան ծառայության։